Պարնավինյան, ինչպես կբնութագրեք ծրագիրը, շատերի կողմից այն այս օրերին քննարկվեց, քննադատվեց, որ գրեթե բացակայում են ցուցանիշներ, ընդամենը մի քանի ցուցանիշ են նշված։ Այդ ձեզ համար որքանով է այս ծրագիրը հավակնոտ արդյոք։ Այս ծրագիրը միանշանակ հավակնոտ է եւ հեղափոխական, այս ծրագիրը հենված է իմ Քայլը Դաշինքի նախընտրական ծրագրի վրա, եւ այս ծրագիրը ամբողջությամբ նոր մոդել է առաջարկում Հայաստանի Հանրապետության տնտեսության համար, որը ներառական աճի մոդելն է, որը տրամաբանորեն փոխում է այն, ինչ եղել է նախկինում։ Չեք կարծում, բայց որ 5% տնտեսական աճը, որը նշված է, հայտ, ասում եք առնվազն 5% պետք է լինի, բայց արդյոք սա այն ցուցանիշն է, որով պետք է բավարարվել, որով կարելի է ընդհանրապես, որ կարելի է ընդհանրապես նաև ծրագրում ներառել։ Շատ կարևոր է հասկանալ, թե տնտեսական աճը ինչ որակական հատկանիշներ ունի։ Մասնավորապես այդ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքում ինչ է փոխում։ Եվ եթե տնտեսական աճը ներառական չէ, եւ եթե տնտեսական աճը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքում բարեկեցության մեջ որևէ բան չի փոխում, նմանատիպ տնտեսական աճը ուղղակի այնպես գեղեցիկ վիճակագրություն է մնում մեր պատմության մեջ, եւ ներառական տնտեսական աճ ունենալու պարագայում, ես կարծում եմ առնվազն 5% ունենալու պարագայում մենք կունենանք բավարար արդյունքներ, եւ մենք կունենանք գոհացուցիչ արդյունքներ, որոնք որ այն առումով մեզ կգոհացնեն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ ժողովրդի կյանքում իրապես բան կփոխվի։ Բայց տեսեք, չկան օրինակ չափելի ցուցանիշներ, թե գործազրկության մակարդակը քանի տոկոսով է կրճատվելու ձեր կառավարության գործունեության արդյունքում, կամ քանի աշխատատեղ կբացվի, թեկուզ մոտավոր ինչ որ թվերով, կամ աղքատության մակարդակը որքանով է կրճատվել, այսինքն սրանք արդյոք խնդրահարույց չեք համարում, որ չեն ունենալու չափելի ցուցանիշներ, ինչ ունենք հիմա տնտեսության մեջ, եւ ինչ ենք ունենալու 1, 2 կամ 5 տարի հետո, 5 տարվա ծրագիր։ Ձեռնա ջան, անպայմանորեն ունենալու ենք, եւ այդ ցուցանիշները ներկայացվելու են միջնաժամկետ ծրագրերի շրջանակում, եւ այդ թվերը մենք ունենք, եւ այդ թվերը անպայմանորեն կներկայացվեն, ուղղակի կառավարության ծրագրի մեջ նրանք չեն արտացոլվել։ Եվ այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում, այսինքն որևէ սահմանում չկա, որ կառավարության ծրագիրը պետք է անպայմանորեն լեցուն լինի թվերով, եւ այդ թվերը իրենք հիմնված են ֆինանսական, այսինքն ծրագիրը ընդհանուր առմամբ ինքը կոնկրետ ֆինանսական մոդելի վրա է հիմնված, եւ բոլոր այն թեզերը, որոնք որ արտացոլված են ծրագրում, իրենք ունեն ֆինանսական մոդելավորում, եւ որոշակի կանխատեսումներ դրանց ետևում կան, եւ այդ կանխատեսումները եւ այդ թվերը անպայմանորեն մենք կտեսնենք միջնաժամկետ ծրագրերի շրջանակում։ Տեսեք, որոշ տնտեսագետներ, նաեւ ձեր ընդդիմախոսները ասում են, որ իրենց բնորոշմամբ կենացների մակարդակով զուտ բարի ցանկությունների շարադրանք կե հա այս ծրագիրը, եւ չի կարելի այստեղ լուրջ առաջընթաց ակնկալել։ Այ այս մտահոգությունների հետ կապված ինչ կասեք, եւ նաեւ նախորդ ձեր ժամանակավոր կառավարության ժամանակ, երբ ներկայացվել էր նախորդ այդ ծրագիրը, նշվում էր, որ ժամանակի սխության խնդիր կա, հապճեպ ներկայացված ծրագիրը։ Այ հիմա ինչն է պատճառը այսպիսի ծրագիր ներկայացնելու։ Պատճառը կոնցեպտուալ է, եւ կարծում եմ վարչապետը բավականին մանրամասնորեն առադարձավ այդ խնդրին, եւ ես համաձայն եմ ընդհանուր առմամբ վարչապետի բոլոր գնահատականների հետ կառավարության ծրագրի կազմավորման սկզբունքների հետ կապված, իսկ նորից կրկնեմ, թվային ցուցանիշներ անպայմանորեն ներկայացվելու են, եւ կառավարության գործունեությունը անպայմանորեն լինելու է չափելի։ Իսկ տնտեսական հեղափոխության մասին, երբ խոսեց վարչապետ Ամբիոնց, ասաց, այնպես ինչպես արել ենք քաղաքական հեղափոխություն, անելու ենք նաև տնտեսական հեղափոխություն։ Այ օրինակ դա ինչպես է պատկասում։ Քաղաքական հեղափոխությունը բոլորս ականատեսն ենք, շատ լավ հիշում ենք ինչպես տեղ ունեցավ։ Այսինքն այդ տրամաբանության մեջ դեմ փողոցներ փակել կամ այլ ձևով, ինչ էր սա նշանակում, ինչպես եք դա իրականացնել։ Ես կարծում եմ հիմնական միտքը, որը վարչապետը ներկայացրեց, կայանում էր նրանում, որ քաղաքական հեղափոխությունը, որը իրականացվեց Հայաստանի Հանրապետությունում, իրականացվեց Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, եւ այն քաղաքական ուժը, որը որ նախաձեռնեց այդ շարժումը, ընդամենը ստեղծեց համապատասխան հարթակ։ Հիմա ես կարծում եմ, նույնը տեղի է ունենալու տնտեսության հետ, այսինքն կառավարությունը համապատասխան ինստիտուտներ է ստեղծելու, համապատասխան շահագրգռություններ է ստեղծելու եւ համապատասխան հարթակ է ստեղծելու, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հենց իրենք
իրականացնեն տնտեսական հեղափոխություն։ Ձեր կարծիքով վերջին հարցնել, հա, ում մասին էր խոսում, քայլելով իջնենք, ում մասին էր բայց խոսում վարչապետը, երբ ասում էր, որ նախկինում եղել է այսպես ակտիվիստ, քննադատել է իշխանություններին, բայց գալով հիմա իշխանության, լինելով ձեր իշխանության մաս, որոշակի կաշկանդվածություն ունի վերահսկողություն իրականացնելու այդ կապված կամ Facebook-յան գրառումների հիման վրա է ակնարկում վարչապետը։ Ես կարծում եմ նման օրինակները քիչ չեն եւ դա ընդհանրական, այսպես ասած, ակտիվիստ մերօրյա պաշտոնյայի մասին էր խոսքը, որի օրինակներ մենք ունեցել ենք եւ մեր հետեւությունները համապատասխան արել ենք եւ կամ այդ մարդիկ այլևս էլ պետական պաշտոնյա չեն, կամ իրենք իրենց վարքագիծը փոխել են։